ժողովուրդներից։ Միայն արդարության դեպքում կզիջի ժողովուրդը։ Ավարտում եք։ Ընտրությունը բոլորս էլ ուզում ենք արդարություն, այո։ Եթե երկրից մարդը հեռանում է, ոչ թե հեռանում է սոցիալական ծանր վիճակից, ամեն անգամ հելնում են հեռուստաէկրանից, կես հայտարարություններ են անում մամուլով, թե սոցիալական ծանր վիճակից մարդը գնաց անարդարությունից, որովհետև հասկանում ենք ինչու Պողոս Պողոսյանին կարելի է, Պետրոս Պետրոսյանին չի կարելի։ Հենց այդ սոցիալական վիճակն էլ է շաղկապած անարդարությանը։ Չի կարելի, այ դրա համար էլ ասում եմ, ես գնում եմ ես երկրից։ Այո, դա էլ անարդարության միջոցով սոցիալական վիճակը, նա դժվարություն հաղթահարող մարդ է, բայց ասում եմ, ես գնաց ես երկրից։ Գնում եմ 5 տարի հետո, տեսնես մարդավարի ապրում անդեղ կամ վերադառնում կամ չի վերադառնում։ Իշտ է, հենց իմ ընտանիքում մի սեփական մաշկի դա է, այսպես։ Երեխան բանակում չծառայից։ Այսօրով է հովանավորը։ Մարդը այսօր ասում ապաշ գնաց, մարդը ասում եմ, տանում է մոտավորապես 8-ից 10000 դոլար փող ածում, որ բանակում չտարայի, որովհետև գալիս են տեսնում այս շեն, այսպես ասում է, տեսնում է ձերնում է Սևազգես մայրել են կանգնել։ Այ հենց պարս, այդ պարս պատճառով։ Այդ մարդը չպետք է տանի 10000 դոլար, այդ մարդը պետք է գաստե։ Այո, պետք է գաստե կանգնի։ Որ բանի հասնեն։ Պետք է գաստե կանգնի, պետք է գա, ուրեմն։ Աստված մի արա, սեփական մաշկի վրա տեսնեն։ Պետք է գաստե։ Մի սարսափելի բան է, սեփական մաշկի վրա։ Չեմ կամենում ճշնամուս անգամ։